Սիրելի հայրենակիցներ, այսօր հուլիսի 5-ին, բացի սահմանադրության օր լինելուց, նաև նշվում է իբրև պետական խորհրդանիշների օր։ Պետական խորհրդանիշներն են Հայաստանի Հանրապետության զինանշանը, դրոշը և օրհներգը։ Այս պահին ես գտնվում եմ Եռաբլուր Փարքի Պանթեոնում, մի շատ խորհրդանշական վայրում։ Եվ այստեղ է գտնվում Հայաստանում իմ տեսած ամենամեծ զինանշանը, պետական խորհրդանիշը, Հայաստանի պետական զինանշանը, որը փորձում են հայրենիքի գողերը անարգել և անմիտ մեկնաբանություններով նվաստացնել նրա խորհուրդը և նշանակությունը։ Մեր կանգնած վայրից քիչ այն կողմ Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների գերեզմաններն են։ Եռաբլուրի մյուս հատվածում Արցախյան առաջին պատերազմի և ապրիլյան 40-օրյա պատերազմի զոհված մեր զինծառայողների գերեզմաններն են։ Այստեղ մեր զոհված զինծառայողների մի մասն են հուղարկավորված։ Նրանց մեկ այլ մասը հուղարկավորված են Երևանի այլ գերեզմանատներում, Հայաստանի տարբեր քաղաքների և գյուղերի համայնքային պանթեոններում։ Մեր զոհված զինծառայողների գերեզմանների վրա ծածանվում է մեր մյուս պետական խորհրդանիշը՝ Հայաստանի պետական դրոշը։ Յուրաքանչյուր քաղաքացու համար մեծագույն պատիվ և երջանկություն է, որ իր պատվին հնչի պետական օրհներգը և ծածանվի պետական դրոշը։ Բայց մեր զոհված զինծառայողների համար պետական օրհներգը հնչել է նրանց գերեզման իջնելու պահին, և պետական խորհրդանիշը ծածանվում է նրանց գերեզմանին։ Բայց նրանք պայքարում էին այն բանի համար, որպեսզի մեր պետական խորհրդանիշները ծածանվեն հայկական բարձունքներում, ծածանվեն Շուշիում, ծածանվեն բարձրավանդակներում, իրենց մարտական ծառայության վայրերում։ Բայց հայրենիքի գողի մեղքով խլվել է նրանց լուսավոր կյանքը և պետական խորհրդանիշը հայկական բարձունքներից իջել է գերեզման։ Ոչ ոք իրավունք չունի այս ամենը հանդուրժելու։ Նրանց թափված այրան վայրը ոչ ոք իրավունք չունի թշնամու կալվածքներ համարելու։ Եվ ինչն է հետաքրքիր, որ դա տեղի է ունեցել նրանց նվիրական պայքարի արդյունքում պաշտպանված, ազատագրված հայրենիքը թշնամուն հանձնում է հայրենիքի գողի կողմից, տեղի է ունեցել Ադրբեջանի պետական խորհրդանիշի, Ադրբեջանի դրոշի օրը, նոյեմբերի 9-ին։ Մենք իրավունք չունենք հանդուրժելու այս անպատվությունը։ Մեր զոհված զինծառայողները հավատարիմ են եղել իրենց երդմանն ու կոչմանը։ Զինվորական ծառայություն անցնելուց նրանք երդում են տվել ծառայել հայրենիքին, պաշտպանել մեր պետությունը, և եթե հարկ լինի, նվիրաբերել իրենց կյանքը հանուն հայրենիքին։ Այդպես է նաև ձևակերպված մեր մյուս պետական խորհրդանիշում, մեր օրհներգի վերջին տողերում։ Ամենայն տեղ մահը մի է, մարդ մի անգամ պիտ մեռնի, բայց երանի, ով իր կյանքը ազատության կզոհի։ Մեր զինվորականները զոհել են իրենց կյանքը հանուն իրենց հայրենիքի, հանուն մեր բոլորի ազատության, բայց իրենք զոհվել են մեր երկիրը ազատ, հաղթանակած տեսնելու տեսիլքով, այլ ոչ թե այն թշնամուն հանձնելու դավադիր, նենք ու չարամիտ թշնամության համար։ Հետևաբար, բոլոր նրանք, ովքեր արժևորում են մեր զոհված զինծառայողների հերոսությունը, նրանց նահատակումը հանուն հայրենիքի, ես այսօր հրավիրում եմ ժամը 19:00-ին Հանրապետության հրապարակ արժանապատվության հեղափոխության
որպեսզի մենք դրանով խափանենք ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, դրա հետևանքները եւ մեր զոհված զինծառայողների գերեզմաններից նրանց մարմինը, նրանց ոգին խորհրդանշող երրագույն դրոշը նորից վերադարձնենք հայկական բարձունքներ։ Միգուցե հիմա սա շատ հեքիաթային է թվում, անիրականանալի։ Ճիշտ այդպես անիրականանալի են 90-ական թվականներին մեր երրագույնը, մեր բարձունքներում ծածանելու երազանքը, բայց դա դարձել է իրականություն։ Դրա համար պետք է ոգեղենություն, հայրենասիրություն եւ կամք, այլ ոչ թե մնալ դավաճանի ենթակայության ներքո։ Ուստի կոչ եմ անում բոլորիդ այսօր ժամը 19-ին լինել Հանրապետության հրապարակում, մեկնարկենք արժանապատվության հեղափոխությունը եւ հաղթենք մեր ժողովրդի ճշնամուն։ Շնորհակալ եմ։